Ինչ վերաբերում է 2016 թվականի ապրիլից հետո ոնց որ այդ ուրեմն մեր հայաստանյան մտքի եւ կարողությունների օգտագործման ռազմաարդյունաբերական ոլորտում, ասեմ, որ բավականին առաջընթաց ունենք այդ ոլորտում եւ ցուցահանդեսի ընթացքում նաեւ լինելու է փակ ցուցադրություն, որտեղ միայն գաղտնիության թույլտվություն ունեցող անձանց համար այդ ցուցադրությունը շատ նեղ ոնց որ բանով է լինելու, բայց ներկայացված են լինելու ամենավերջի ոնց որ մեր մշակումները եւ մի շարք բաներ, որ միջ այդ ոնց որ չենք ցուցադրում, նաեւ ցուցադրված կլինի բաց մասում։